Թե ինչ էր Փաշինյանը Մոսկվա տարել իր փոքրիկ դիվանագիտական պայուսակով, պարզ չէ, բայց փորձագետները նկատում են, որ Մոսկվայից Հայաստանի համար ոչինչ չի բերել։ Ադրբեջանը, իր հետ նաև Թուրքիան, ստացան այն, ինչի մասին իրենք երազում էին, այսպես ասած, 100 տարի, 100 տարվա ընթացքում, այդ ցամաքային և տրանսպորտային կապ, որը կմիացներ իրենց։ Եռակողմի նոր հայտարարությամբ տարածաշրջանի զարգացման համար պետք է ապաշրջափակվեն հաղորդակցության ուղիներ։ Ճիշտ է, այս հայտարարության մեջ ուղիղ չեն գրել, որ Ադրբեջանի արևելքն ու Նախիջևանը միջանցքով պետք է իրար կապվեն։ Բայց փորձագետի խոսքով դա կարող է կրկին որոշված լինել բանավոր պայմանավորվածությամբ։ Բավական է ուշադիր կարդալ փաստաթուղթը, կտեսնենք հղումը նոյեմբերի 9-ի հայտարարության վրա, կնկատենք այդ հիմնական ուղղությունների վերաբերյալ հիշատակումը, ինչը նշանակում է, որ նույն տրամաբանությունն է պահպանվում։ Գուցե խնդրել են, որ այդ անունը առանձին չգրեն, գոնե այդ հարցում ընդառաջել են, բայց դա չի նշանակում, որ գործընթացի տրամաբանությունը որևէ կերպ փոխվում է։ Հենց այդ Նախիջևան բարի բացակայությունն է իշխանությունը փորձում, որպես ձեռքբերում ներկայացնել, հանգստացնել, թե կարող են հայերն ու ադրբեջանցիները ազատ գնալ գալ մեկը մյուսի ճանապարհներով։ Սա այն դեպքում, երբ Փաշինյանը ինքն է խոստովանում, չի հաջողվել Ադրբեջանի հետ լուծել Հայաստանի համար անկյունաքարային հարցը՝ վերադարձնել գերիներին։ Դժվար է պատկերացնել, որ մեր գերիները լինելով Բաքվում, այնտեղ 1-2-ը չեն, այլ մի քանի 100 են, և այս պարագայում մենք խոսենք բայդրացական հարաբերությունների շարունակության մասին։ Բոլորն էլ հասկանում են, որ դա իրատեսական չէ։ Հանդիպման գնալուց առաջ վարչապետը ջանասիրաբար համոզում էր մարդկանց, ապաշրջափակում չի կարող լինել, քանի դեռ պարզ չէ հայ գերիների ճակատագիրը։ Փորձագետի խոսքով վարչապետը գիտեր, որ Մոսկվայում գերիների հարցը չի կարողանալու լուծել։ Նման հայտարարությունները օրեր առաջ են կազմվում։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ գնում էր այդ հանդիպման, ինքը շատ լավ գիտեր այդ հանդիպման օրակարգը ինչ է լինելու և ինչ հայտարարություն է պատրաստվում, հա, այդտեղ հնչեցվել և ստորագրվել։ Եվ այս դեպքում այդ մանիպուլյացիան, որ մենք գնում ենք այնտեղ առաջնահերթություն ունենալով գերիների հարցը, ըստ էության կրկին այսպես ժողովրդի ինչ-որ հույզեր կառավարելու, մարդկանց բողոքը ինչ-որ չափով հանդարտեցնելու կամ այդ բանը, հա, սպասեք, տեսեք, կգնանք այնտեղ, այդ հարցը կլուծենք և այլն։ Ներքին լսարանի համար էր նաև Մոսկվայում Փաշինյանի կիսատոն դիտարկումը, թե Արցախյան հարցը դեռ լուծված չէ։ Փորձագետը համոզված է, Արցախի կարգավիճակի հարցը բանակցային օրակարգից դուրս է եկել դեռ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Գերիների հարցի լուծումը ձախողվեց 3 նոր հայտարարությամբ։ Ադրբեջանը ի սկզբանե ստացավ այն ամենը, ինչ իրեն պետք է, և այլևս անհրաժեշտություն չունի քննարկելու կարգավիճակի հարցը։ Նույն իրավիճակի պրոյեկցիան ունենք գերիների խնդրի վրա, այսինքն ի սկզբանե Հայաստանը պայմանավորվեց բոլորին բոլորի դիմաց փոխանակել, Ադրբեջանին հանձնեց իր երկու հանցագործներին, և արդյունքում այսօր այլևս Ադրբեջանը Հայաստանից ստանալու ոչինչ իդեմս գերիների չունի։ Փորձագետի խոսքով գերիներին որպես դիվերսանտ դատարանի առաջ կանգնեցնելով Ադրբեջանը խստացնելու է պահանջները, իսկ պարտված իշխանությունը ստիպված է լինելու կատարել դրանք, քանի որ չի ուզում հեռանալ։ Այս իշխանությանը հեշտ է կառավարել, այսինքն այս իշխանության վրա հեշտ է ճնշել, հեշտ է գոռալ, հեշտ է ծաղրել և ծաղրելով շարունակել բանակցել, որի արդյունքում փաստացի իրենք կարող են ստանալ առավելագույնը։ Այն, որ Փաշինյանը պետք է շարունակի զբաղեցնել Հայաստանի վարչապետի աթոռը, փորձագետների համոզմամբ շահեկան է միայն մեր ամենավոխերիմ թշնամիների համար։ Ադրբեջանն ու Թուրքիան ուզում են մեղրիով երկաթգից անցկացնել, վերադարձնել իրենց խոսքով, իրենց պատմական Զանգեզուրը, Սևանը, Երևանը։ Լիլիթ Սարգսյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։